As a volunteer coach, I find it really rewarding to help these kids in coaching and practice and games when the time comes. It's really, really fun to see how driven they are and help them get their skills developed, and when their game time comes around, how confident they are. You see just the reward you get in their faces. So that's what makes me do what I do. Through the network of AGBU Sports, I've learned that I'm a part of something bigger and greater than just a game. We're all connected through common interests and our pride and heritage. My son really enjoys being in the Saturday program for the athletics department at AGBU, and he's able to spend some time getting some good physical activity, spending some time with his friends, and we're able to come down and watch him during the soccer program every Saturday, so he really enjoys it. Some of the best times I've ever had was traveling with my team to the AGBU World Games. Not only did we get to represent our AGBU city, we got to meet fellow Armenians from all over the world. I enrolled my children in the AGBU sports program 5 years ago, and I can't explain the change that they've had over the years. They have great physical activity, they've got a lot of discipline in their life, and they've developed a great friendship with fellow Armenians. I loved watching basketball on TV, but I never thought I'd be good playing it myself. So what I did is I joined my AGBU basketball team. The coaches taught me how to play the game. I gained confidence and I also worked really hard. And now I score points and make assists during games. Although we love playing the game, it doesn't matter whether we win or lose. The important part is we love spending time with our teammates and our sister cities. Հայկական բարեգործական ընդհանուր միության Հայկին մասնաճյուղի եթերից բարի երեկո ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, ես Մերի Մուրադյանն եմ։ Այսօրվա մեր հյուրն է Տիգին Սոնա Յակուբյանը։ Եվ այսօրվա մեր նյութը ոչ թե միայն հետաքրքրական է, այլ նաև շատ յուրօրինակ, որովհետև այս բոլոր տարիների ընթացքում ես կասեի գոնե առաջին դեպքն է, երբ Լոս Անջելեսում կանայք համախմբվել են և հասել են ինչ-որ մի նպատակի։ Ավելի մանրամասն մենք կխոսենք այսօրվա մեր հաղորդման ժամանակ։ Տիգին Յակուբյան։ Ուրեմն Վարգյամը բացադրեմ, թե ինչպես բադահեցավ այս համախմբումը, որպես Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության Հայգինի վարչության ադենաբեդ, ուրեմն ժողովի ընթացքին, նյութ եղավ, որ եկող տարին արդեն 100-ամյակն է և ամբողջ, ասենք, հայկական սպյուրքը գործի սկսած է և ամեն ոք կուզե նշել այդ օրը, որովհետև գիտեք, թե վերջին 100 տարիներուն մեծ նպատակն է հայության այս օրը հասնելը և օրը գրեթե հասնելու վրա է։ Ուրեմն հարցը այդ էր, որ ինչու համար բոլորս զատ-զատ իրար մեհերու և ոչ միասնապար նշեինք այդ օրը։ Գիտեք ինչ, այդ օրերուն, ուրեմն եղերնի այդ դխուր և թշպախտ օրերուն, հայ գինը ավելի երբեմն չարչարվեցավ, ասել չեմ ուզեմ, որ այդ մարդիկը չեն չարչարված, բայց հավանաբար առանց չարչարանքը ավելի գարջ է, քանի որ սպաննվեցան։ Բայց ով մնաց, մնացին գիները, երեխաները և ձեր այդ մարդիկը, որոնք քշվեցան Սուրյո անապատներուն մեջ են, մինչև որ մեծ մասը փջացավ և մի քանի թշվար, հոգնած, դատրած, հիվանդոտ, ուրեմն գիներ, գանայք և երեխաներ հասան առաջին գայարանը, որն էր Հալեբ Սուրյո քաղաքը, որ այսօր նոր են երկրորդ ջենոսայդը գտեսնի։
Այսինքն coalition-ի ամբողջ այս համախմբված խումբի ստեղծման պատճառը 100-ամյակն էր։ Այո, 100-ամյակն էր եւ արդեն ժամանակն է, որ Սպյուրքը միասնական ուժ ներգայացնի, այսինքն գան անշուշտ որ շատ ավելի լավ գազմագերբված եւ նյութաբես օժտված միություններ, որոնք մեծ կորց կդանին, ուրեմն այս ջենոսայդի արումով, եւ գուզեն, որ մնացյալները հետևին իրենց։ Բայց ավելի նախնդրելի է փոխանակ հրավիրելու, որ հետևին իրենց միասնապարի քաղաքը շատ ավելի այսօրերուն ընդունելի է, որովհետև շատ ավելի իմաստալից է միասին ընել, քան տեսել, որ ես արդեն գնեմ եւ թուն հետևիր։ Ի վերջո մեկ միտքը շատ լավ է, բայց մի քանի միտքը շատ ավելի լավ է։ Ուրեմն այդպեսով ուրեմն որոշեցինք քորեսինք գանայք, որ ես խորին որ մեր գանայք շատ ավելի, ասենք խոհեմեն, շատ ավելի փորձարուեն, եւ ինչու՞ չէ փորձենք այս գիներու խումբերը հրավիրել միադեղ ժողովիմը։ Ուրեմն բոլորին, ուրեմն զադեցինք 13 գլխավոր միություններ, որոնք կգործեն Լոս Անջելեսի մեջ, չեմ ուզեր բանանել, ասենք չհիշել բոլոր այն ուրիշ գազմագերբությունները, որովհետև խորին որ հավանաբար 160-170 միություններ կգործեն այսօր Լոս Անջելեսի իրականության մեջ, բայց զադեցինք մեծերը 13 հատ եւ հրավիրեցինք, եւ շատ ուրախ եմ ասելու, որ բոլորն ալ սիրահոժար ընդունեցին։ Ընդառաջ կասկածներ անշուշտ հայտնվեցան, օ չլար, դուք վաղը իրարու չեք համացանիր, հավանաբար իրարու, այսուշ գիները եթե գրիվնեն, հավանաբար մաս պետ դուքի գհասնի եւ այլն, այսպեսի ասենք դարունակ խոսակցություններ եղա։ Բայց գրնակ իրականություն է, որ պատահ իրականություն է, որ շատ համերաշխ եւ շատ համթարթ ընթացան մեր ժողովները մարդենի վեր, եւ հիմա ճիշտ այսօրից ժողովեմը գուքամ եւ ուղագի հոս եկա տելևիզիոնին, ուրեմն այս մասին պատմելու։ Որ կազմակերպություններն են, ուրեմն ընդհանուր գազմագերբություն է, նախ եւ որոնք են։ Այո, 13 գազմագերբություն է, եւ անշուշտ որ արինք 4 հարավանության եկեղեցիները, սկսելով ուրեմն բանեն դայոսիզեն, պրելեսի, կաթոլիկները եւ փոխականները, հետո 4 կուսակցությունները, անոնց կողքին գան բոսահայերը, գան իրանահայերը, գան նաև այուան, որ գանանց կազմագերբություն է, և ընդհանրապես մոտավորապես անշուշտ որ հայ գինը, հայկական բարեգործական ընդհանրության հայ գինը, և ուրեմն բոլորս միադեղ մարդենի վեր ժողովներ կունենանք Սենտ Գրեգորի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու կաթոլիկներուն եկեղեցին, որը եթե գիտեք Գլենդել քոլեջին ճիշտ հավանաբար թիմացնի, որոնք շատ սիրահոժար մեզի դրամատրեն ամեն մեր ժողովին իրենց սրահը, ուրեմն երբ գերթանք արդեն հյուրասիրություն կա, փոքրիկ հյուրասիրություն, եւ համերաշխ օրեն մեր ժողովները կրետե վերջանալու վրա ենք։ Նորից հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ այս համախմբված միավորը կանանց կազմակերպություններ են միմիայն, եւ նպատակն էր 100-ամյակի արթիվ որևէ հիշատակության ձև, որևէ ձևով հիշել մեր 100-ամյակը, եւ վերնագրված է Honoring the Past, Embracing the Future, այսինքն հարկելով մեր անցյալի բոլոր գանայք, որոնք ուրեմն չարտերեն վերջը, ընդանիք
փոլորեցին իրեն շուրջ եւ գամած-գամած ընտանիքը իդ վերագենտանացավ եւ այդպես ուրեմն ամեն դարբեր քաղուտներու մեջ մեջտեղ ելավ նորեն հայկական փոքր խումբեր եւ անշուշտ որ մեծացավ այդ ժամանակի ընթացքին եւ գսե եւ կքաչալերենք եւ կխանթավարենք հաջորդ սերունդները, որ բահեն այդ հարկանքը եւ անոնց օրինագին հետեւելով բահեն մեր ասկը եւ մեր ասենք ասկային արժեքները եւ մեր հերոստատիտողներին ասենք, որ Լոս Անջելեսի հայկանանց այս համախումբը, կանանց խումբը ձեռնարկ ունի։ Այդ ձեռնարկը տեղի կունենա շաբաթ օրը հունվարի 17-ին Woodbury համալսարանի մեջ։ Եվ ձեռնարկը ամբողջությամբ նվիրված է մեր հայ մշակույթին, հայկական մշակույթին։ Նամավանդ կանանց բաժինին է, նայեր այ։ Այսինքն գուզենք անպայման ցուցաբերել, որ այսինքն հայգինը որքան զոհողություն առած է, որքան ջիկ եւ չանք կթափի։ Մինչեւ այսօր բահելու համար հայ ընտանիքը բահելը կարևորակույն կորձը դի, որ ովը մի կին գրնա ստացել այսօր, որը գնալով ավելի դժվարացավ։ Եվ աշիշ որ փոլոր մայրերը, փոլոր ընտանիքները գիտեն, որ որքան դժվար է այսօր հայ ընտանիքը բահել, անաղարտ եւ մանավանդ այսօրերուս, որ շատ դարբեր եւ դարօրինակ հովեր գպչեն հոսհոն եւ գդարդղնեն մեր երդասարտությունը։ Այս ընթացքում այս Woodbury-ում տեղ ունենալիք հանդիպման ժամանակ, ինչպես տեսա, նաև տեղի կունենա արվեստի վերաբերյալ բաժին։ Այո։ Կցուցադրվեն ֆոտոնկարներ, արվեստի գործեր, եւ արդյոք դրանք արված են կանանց կողմից։ Ընդհանրապես Գաբունին, ուրեմն Եղերնի, այսինքն ջենոսայդի հետ, եւ դուրենանք հավական, ինչպես կսեն, իրական պատկերներ։ Ուրեմն եթե որ ջենոսայդը բադահեցավ եւ ժողովուրդը հասավ Սուրիա, հետակային Լիբանան, Իրաք, վերջը շրջակա, ասենք, երկիրները, ուրեմն ցնցոտիներու մեջ հասան, հիվանդ հասան, աղքատ հասան, հուսալեկված հասան, եւ հոն գամած ժամանակը թարմանեց այս ցավերեն մեծ ակույններ անշուշտ նաթ փոլորովին ոչ, եւ ուրեմն գան, եթե տեսնեք մասնավոր նույնիսկ քիրքեր գան, որ գտեսնեք, որ ինչպես թիտեղյա դուներու մեջ ցեխոտ դե պաներու մեջ, ասենք, էրիաներու մեջ դրված աբրեցան եւ գամած այդ ցնցոդիները վերածվեցան բարձ հակուսներու, այդ տուները վերածվեցան բզդի քյուղակներու եւ այլն եւ այլն, մինչեւ որ վերջո, ասենք, մինչեւ վերջին, ասենք, 5 տարին, 6 տարին, ասենք, Սուրյո հայությունը բացարիք լավ վիճակի մեջ էր, ինչու, որովհետև նախ եւ առաջ հայ աշխատասեր է, քլուխը ծրած աշխատի եւ արժեքը քիդե նյութականին եւ շիդակ դեղը հավանապար գործածես, եւ ուրեմն այդպես նգարներով պիտի ցուցադրվին, որ ուր էինք եւ հիմա ինչպես հարաճացանք եւ ուր հասանք։ Շատ կարեւոր է, շատ։ Շատ ափսոս, որ Սուրյո մեջ մեկ անգամ եւս հայերը տակնու վրա եղան։ Այո։ Եվ շատերը դուրս եկան Սուրյայից։ Այո, որ այսին անդանելի վիճակ է, մանավանդ Հալեբի բարակային, որովհետեւ
օրինակ ես անցնամես երկու օր առաջ փորձեցի հեռացանել, լույս չի գա, ջուր չի գա, ոսե անոնք վնաս չունի, բայց իվ ամբես վտանգալ գա, այսինքն որովհետև ռումպերը հոսոն գինան, չես գիտեր ուր պիտին հաջորդ ռումպը, այդպեսի հաներ, բայց զարմանալիորեն ինչ որ բադահի ցեվո մահայերունալ գվտանքի. Ուրեմն քալով մեր ուրեմն հունվար 17-ի ծերնարգին, որ Ուդբերի համասարանին մեջ դեպիոն, այև պետք է ասեմ, որ հայկական բարեգործական ընդհանուր միության հայգինը 3-4 տարի է վեր դարեգան իր կոնֆերանսները արդեն Ուդբերի համասարանին մեջ գնի, շատ գեղեցիկ սրահ ունին, և բավական հիմա ներգայիս հայ աշակերտություն գա։ Եվ պետք է ասեմ, որ շատ հյուրընկալ դե համասարանի, ասենք, պատկան անցիկը, և մեր գփորձեն մեր պահանջները կողացնել, որպեսի մենք ալ, ասենք, կողանանք, և ինչու չէ դպրոցի աշակերտությունն ալ դեղյակ լա, այո, հայերը վստահ եմ դեղյակ են, բայց ոչ հայ երիտասարդներն ալ, կոնե դեղյակ լան, որ այսպեսի փամմանը որ կբադահի։ Իմիջալյոց վստահ եմ, բոլորդ ունեք շատ պատմություններ կապված ցեղասպանության հետ, և նրանք, ովքեր ունեն հետաքրքիր պատմություններ, միշտ կարող են ուղարկել այդ պատմությունները հետևյալ իմեյլի հասցեով. saveourpast@yahoo.com, և փորձեք անել, հիշեք, վստահ եմ ամեն մի ընտանիք ունի, եթե ոչ մեկից ավելի, կոնե մեկ պատմություն, որը բոլորովին նման չէ մեկ ուրիշ ընտանիքի պատմություններին, և կարող եք այդ ուղարկել, կրկնեմ մեկ անգամ ևս իմեյլի հասցեն saveourpast@yahoo.com կայքով։ Ինչպես նաև կարելի է Facebook երթալ, և saveourpast.get/memorial-book բանալ, saveourpast.get/memorial-book Facebook-ին վրա է, ուր գտեսնեք օրինակը, որ ինչպես թրված է պատմությունը, եթե գպապակի, գիտեք ինչ է, պետք է, որ բահենք այս մեր նախնիներուն, ասենք անցուցած կյանքին, կոնե պատմությունը մնա իրենց մեջ, իրենք չմնացին, բայց կոնե պատմությունը մնա, և երբ մեր երիտասարդները օր մի հետաքրքրվին, իրենց ցերքին դակը այն բոլոր բադահարները, որ մեր ասենք նախնիները այդ թիմացան այդ ցավալի, ցավալի չէր, թշխեմ, ասենք, օրերուն, սարսափելի բաներ։ Այսօր նրանցից ոչ մեկը չկան, բայց կոնե մենք, որ առաջին լսողներն ենք, մանավանդ ժամանակակից տեխնոլոգիայի պայմանների մեջ, կոնե չզլանանք և մեր լսածները կարողանանք… Այո, շատ շատ քող պիտի մնանք, եթե բոլորը, այսինքն անոնք, որոնք այսօր մենք կլսեն, փոխանցեն ասիգա իրենց բարեկամներուն, և քաչալերեն զիրար, որպեսի այդ քիրկը լավակույնս ներգայացնի մեր ընտանեկան ողբալի պատմությունները։ Ուրեմն քալով այդ ծերնարգին պրոգրամին, թե ինչ դեղի պիտի ունենա, ուրեմն ունինք անշուշտ կլասիկ հայկական երաժշտություն, ինչ պիտի այդ ձևով փանանք, որպեսի ժողովուրդը ուրեմն ուղղակի հայկական մթնոլորտի մեջ տնենք, անշուշտ որ պիտի գիտեմ, որ պիտի ասեք, որ անշուշտ որ Կոմիդաս պիտի նվագենք, որովհետև Կոմիդասը ասենք հայության ոգին է, ոգին է, սիմբոլ։ Ապա ուրեմն մեր ուրեմն ջենոսայդի պատմությունը չենք ուզեր լացով և ողբով փանալ, այլ պիտի ունենանք հեքիաթի ձևով, ուրեմն հեքիաթի ձևով պիտի պատմվի այդ անցուդարձը, որ պատահեցավ։ Չենք ուզեր քալ և նորեն լալ, ոչ ալ ինքնիս այդքան
Վերջը վերջո հաղթական օր մնի, այսինքն եթե նկատի առնենք, ուրեմն որ 100 տարի վերջը կանք, ուրեմն հաղթանակ է։ Այո, այո, պետք է հիշենք, պետք է հարգենք, բայց եւ ամենից նույն ադեն պետք է հաղթանակ դարած լալու սկացում ունենանք, որ այս բոլորին դիմացանք։ Այսինքն չեմ գիտեր Աստված ինչ մտածիր ներելու այս բարակային, բայց եւ ամենից մեզի ուժը դավ դիմադրելու եւ ուրեմն մինչեւ խաղաղականի այս ապեր հասնելու նկատիանելով որ ուր էինք եւ մինչ հիմա ենք եւ ուր հասանք։ Ուրեմն այդպես հաղթական առումար չենք ուզեր լացուգոց։ Հապա ուրեմն հեքիաթին պիտի հաջորդե։ Ուրեմն հայերենով պիտի ներգացվի առաջին պանելը։ Եվ ասեմ, որ ուրեմն այս ցերնարգին մեծ մաս եղելություն հայերենով պիտի լա։ Վերջի վերջո հարկանք մեր զոհերուն, որոշեցինք մի փոքր մաս մնալ անգլերենով, նկատիանելով, որ շատ էր գրնալալ, որ հայերենը ատկան շուտ չի գարենան ըմպրնել։ Ուրեմն հայերենով panel discussion ունինք, ուր երեք հաճող ուրեմն գիներ միտի մեզի գամաց, թերեն մինչև այսօրը հասցնեն։ Եվ ուրիշ բանալ եմ, մենք փորձեցինք նոր անցիկ հրավիրել։ Այսինքն նույն անունները, որ նույն անց աս թաղին մեջ խոսի, վերջը երթա մյուս տեղը խոսի, վերջը երթա մյուս քաղաքը խոսի, այսինքն վերջը վերջը մեկ հոգին նույն բանը դարիներու ընթացքին ասելով նոր էր հրավիրացենք, նոր թեմքեր, որպեսի գիտնանք, նոր թեմքերը ստեղծենք, նորերը քաչալերենք, նոր պատմություններ, նոր թեմքեր, նոր տեսակետներ, շատ կարևոր է նոր տեսակետները, որով հետ երբեմն ցանցուրտ կպատճառի, երբ որ գերթանք եւ նույն անցը գելը նույն ասածը ուրիշ բարերով գսե։ Այսինքն բոլորս ալ գիտենք, այսինքն ձուր նստինք շիտակ խոսինքի մեկ հարց մնի ասիկա։ Ուրեմն նոր անցիկ եմ, որ պիտի ներգացնեն։ Ապա ունինք անշուշտ Բարեդ Մարոնյանը, որ երկրորդ մասը պիտի սկսի։ Ուրեմն Բարեդը գիտեք, որ արդեն նշանավոր դարձած է իր Orphans of the Genocide ֆիլմով։ Վստահ եմ, որ բոլոր դալ մինչև մարդը լսած եք եւ տեսած եք։ Հիմա ուրեմն կպատրաստի Women of 1915, այսինքն 1915-ի գանայք։ Եվ անոր համար, այսինքն ինչա որ ես դեղի գացած եմ, այսինքն Middle East-ն, Հարավային Ամերիկա, Լիբանան, Սուրիա, Թուրքիա, Կանադա եւ ամենտեղ ջամփորթե, որբեսի գարենա պետք եղած դերեկությունները հավաքել։ Եվ վստահ եմ, որ նույն չափ հաճող վիդեոլա, ասես որ ինքը այդ իր հավաքածներեն փոքրիկ մասը մեզի համար պիտի պատրաստի այդ օրվա համար, մասնավոր այդ օրվա համար։ Այդ օրը ցուցադրվելու համար։ Այո։ Այստեղ նաև կա տենս բար։ Այ ուրեմն երկրորդ պանելը, ուրեմն ինքը վեճը երկրորդ պանելը անգլերենով, բարձրապես անգլերեն, ուրեմն անգլիախոս իրականության մեջ գաբրինգ, ուրեմն անգլերենով նորեն երիտասարդ փաստաբանուիներեն եւ այլն, եւ անոնքալ պիտի առաջարկեն, որ 100 տարի, ուրեմն հայկական այսպես է, 100 տարի ինչպես դիմացանք, ուրեմն ինչպես դիմացանք այս 100 տարին։ Իսկ անգլիախոսներու պանելը բիդի